ԱՊՀ անդամպետությունների անդամության մարմինների ծառայությունների ղեկավարների 18-րդ հանդիպմանը Լավրովը հայտարարել է, որ Շարևմուտքը հետ խորհրդային երկրներում ակտիվ առաջ է տանում բաժանիր որ տիրես փիլիսոփայությունը, իսկ ԱՊՀ երկրները պաշտպանված չեն Միացյալ Նահանգների կողմից իրենց ներքին գործերին միջամտելու փորձերից։ Ֆիլոսոֆիա ռազդելյայ ի վլաստվի Բաժանիր, որ տիրես փիլիսոփայությունը ակտիվ առաջ է տանում Արևմուտքը նախկին ԽՍՀՄ երկրներում։ Նպատակը պարզ է՝ բաժանել մեր երկրներին ու վեճ հրահրել ժողովուրդների միջև։ ԱՊՀ երկրներից ոչ մեկը ապահովագրված չէ Միացյալ Նահանգների կողմից իրենց ներքին գործերին միջամտելու փորձերից։